Կորոնավիրուսը արդեն գնում է որպես պատրաստի զենք, որ մենք դեռ վակցինան արդեն կա, բայց վակցինան պահվում է։ Իսկ վակցինայով կորոնավիրուսով զբաղված են եղել եւ Ամերիկայի լաբորատորիաները, որը Fort Detrick տարածքում էր դակերաբանարվում, կոչվում էր Fort Detrick, Կանադայում, որտեղից ուղղակի քանակությամբ անհայտացավ եւ գրել էին, որ գողացել են։ Այդ երկու պետություններում փորձարկումները գնում են։ Եվ այս օրադրությամբ մի բան հասկանալի չի կամ փորձարկումների մեխանիզմն է, որ արդյոք ինչի չեն օգտագործում իրենք իրենց վիրուսը։ Դա իմ կարծիքն է, որ վիրուսը արդեն կա, բանը, վակցինան կա։ Բայց մի բան է կա, վակցինայի հետ կա, որ եւ ուրիշ վակցինաներ է օգտագործել, ասենք որ մարդկանց ծույց աչքերքին չբերի չբերությունը, մարդկանք մահանան։ Տեստերի մեջ, ինչպես անգլիական բանի մեջ հրապարակվեմ, որ անգլիայում կորոնավիրուսի տեստերի մեջ արդեն վիրուսը կար։ Դուք այս բաները պետք է մեթ հասկանալ ինչի համար է եւ ում համար է։ Ում է ձեռնատու։ Ձեռնատու է գերիշխող պետությունների, մենակ նրա համար, որ ստե կարողանում են իրան կորոնավիրուսի խնդիրները լուծելով ստեղծեն ավելի հզոր բիոլոգիկի զենք, կենսաբանական զենք, որը արդեն կազդի տարբեր մարդկանց վրա։